Նախորդչապատ Դիլիջանի Պարզլճի տարածքում անցկացվել է Հայաստանի Հանրապետության վարչապետի Կավատ դպրոցականների թիմային խոճուղավազքի մրցաշարը։ Այն հանրապետությունում անցկացվում է արդեն 3-րդ անգամ։ Մինչ մրցաշարի մեկնարկը վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպեց մրցաշարի մասնակիցներին, այդ թվում Շիրակի մարզի Առափի բնակավայրի դպրոցի աշակերտներին, վերջիններս վճռական էին տրամադրված։ Բարի երեկո բոլորին։ Ես Մարին եմ, Առափի Շիրակի մարզի Առափի միջնակարգ դպրոցից։ Երկրորդ տարին է, որ մասնակցում ենք, անցած տարի գրավել ենք 5-րդ հորիզոնականը։ Ես մրցաշար։ Մարի, բայց դու ասաց, որ դու անհատական մրցանակ ես ճանաչել։ Բանավ ձեզ, ես Վահեն եմ, Շիրակի մարզի Գյուղ Առափից, ինչպես Մարին նշեց, անցած տարի էլ մասնակցել ենք, գրավել ենք 5-րդ հորիզոնականը։ Այս որ ստապ ենք տալիս, նշանակում է, որ մաղթում ենք, որ ես տարի ավելի լավ տեղ գրավենք։ Բարձեզ, ես Նարեկն եմ Սարյան, ներկայացնում եմ Շիրակի մարզի Գյուղ Առափի, այս տարի հուսով ենք կկրենք։ Բարձեզ, ես Մարիամն եմ, Շիրակի մարզ Գյուղ Առափի, եկել ենք հաղթելու նպատակով։ Շատ ապրեք։ Հիմա գնանք Լոռու մարզներ։ Ես Առափին շատ է վճռական տրամադրված։ Էդ լավ է, էդ լավ է։ Իսկ արդեն մրցաշարից հետո Առափի բնակավայրի մուտքի մոտ մասնակիցներին մեծ ոգևորությամբ ընդունեցին տեղի բնակիչները։ Այս տարի առավել մեծ հպարտություն կար, քանի որ թիմը Դիլիջանի Պարզլճի տարածքում տեղի ունեցած Հայաստանի Հանրապետության վարչապետի Գավաթ դպրոցականների թիմային խոճողովածքի հանրապետական մրցաշարում զբաղեցրեց 3-րդ պատվավոր հորիզոնականը։ Նշենք, որ ընդհանուր առմամբ մրցաշարին մասնակցել է 11 թիմ, յուրաքանչյուրի կազմում 7 աշակերտ, 5 տղա և 2 աղջիկ, որոնք հաղթահարել են 5000 մետր մրցատարածությունը։ Եզրափակիչ փուլին առաջին, երկրորդ և երրորդ տեղեր գրաված դպրոցականների թիմերը և մասնակիցները պարգևատրվել են Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարության համապատասխան կարգի հավաստագրերով, գավաթներով, մեդալներով և դրամական պարգևներով։ Մասնավորապես առաջին տեղ զբաղեցրած դպրոցը ստացել է 4 միլիոն դրամ, երկրորդ տեղը 2 միլիոն 500 000 դրամ, երրորդ տեղը 1 միլիոն 500 000 դրամ։ Աստղիկ Խաչատրյան, այսօր։